Եթերում Քյավառ հեռուստաընկերության Գեղամա օրերատվականն է այսօր 30 հուլիսի օրը 3-7 բարի երեկո։ Գեղարքունիքի մարզի Ճամբարակ համայնքի շողակաթ և Արտանիշ բնակավայրերի միջակայքում գտնվող Արտանիշ 9 հնավայրում շարունակված հնագիտական բեղումները, որոնք ընթացել են 2024 թվականի հուլիսից, հետաքրքիր ու նոր բացահայտումներ են տվել, լրացնելով ու հարստացնելով 2020-2023 թվականներին իրականացված բեղումների արդյունքները։ Սևանա լճի հյուսիսարևելյան ափին գտնվող Արտանիշ 9 հնավայրում պեղումներն է շարունակում հայ-գերմանական արշավախումբը։ Կուր Արաքսյան բնակավայրն իր գոյությունը դադարեցնելուց հետո միջին բրոնզի դարում ծառայել է որպես դամբարանադաշտ։ Այս տարի հենց այստեղ 17 մետր տրամագծով քարային զրահ ունեցող մի դամբարան են պեղում։ Հիմա ունենք արդեն բացված դամբարանի խուցը, բավականին լավ պահպանված մարդաբանական նյութերով, 3 անհատների դիադրմամբ թաղում է ուղեկցող գույքով։ Հետագայում արդեն իհարկե ռադիոածխածնային անալիզների տվյալներով կկարողանանք ավելի հստակ թե ժամանակագրական իրավիճակի մասին խոսել և ներկասնել մարդաբանական նյութի հետ կապված որոշակի իրավիճակներ սեռատարիքային, ախտաբանական և այլն։ Անցյալ տարվա պեղումների ընթացքում Կուր Արաքսյան ժամանակաշրջանի կացարանի պատերից մեկի տակ բացվել էր թաղում։ Հնագետները մտորումների մեջ էին, գործ ունեին բազմաշերտ մշակութային հուշարձանի, թե Կուր Արաքսյան մշակույթը կրող հասարակության տան ներքնահարկում թաղումներ իրականացնելու սովորության հետ։ Մարդաբանական նյութի ուսումնասիրությունը ցույց տվեց, որ թաղումը կատարվել է մեր թվարկության 13-ից 14-րդ դարերում մոնղոլական շրջանում։ Այս տարի ևս 3 նման թաղում են բացել։ Ակնհայտորեն մահմեդական թաղումներ են, որովհետև կմախների ուղությունը արևմուտք արևելք է, դեմքով ուղված են դեպի հարավ ու դիադրված են բոլորը աջ կողքի վրա։ Այս ամբողջ նյութերը կտեղափոխվեն լաբորատորիա հետագա լաբորատոր ուսումնասիրությունների համար։ Հաշվի առնելով, որ այս տարվա արդեն այդ 3 պեղված թաղումները ամբողջությամբ իրենց ուղղվածությամբ, իրենց ձևով, կառույցով, թաղման ամբողջ ատրիբուտիկայով կրկնում են նախորդ պեղվածը, կարող ենք ասել, որ ժամանակաշրջանը նույնն է։ Արշավախումբը հիմա ավելի հստակ խոսում է նախորդ տարվա պեղումներով բացահայտված ևս մեկ իրողության մասին՝ բլուրը եզերող պաշտպանական պատի կամ պարսպաշարի։ Գեոֆիզիկական ուսումնասիրությունները փաստում են, որ բլրի ողջ շրջագծով տարածվում է մինչև 1.5 մետր լայնությամբ բավական վիթխարի պատ։ Անցյալ տարվա ամեմատ այս տարի արդեն ունեն գեոռադարի լուրջ տվյալներ։ Գեոռադարը ցույց է տվել պաշտպանական կառույցի կամ պատի մուտքի հատվածը, որը գտնվում է բլրի հյուսիսարևմտյան կողմում և բավականին լայն է։ Արդեն կարող ենք հստակ նշել պաշտպանական պատի տարածման սահմանները։ Արտանիշինում 2023-ին կատարված ուսումնասիրությունները հաստատել են, որ մեզանից 5000 տարի առաջ այս տարածքում ապրած հասարակությունն ունեցել է զարգացած երկրագործություն, անասնապահություն, ինքնատիպ ճարտարապետություն, մետաղագործական և բրուտագործական ավանդույթներ։ Անահիտ Կարյան, Աշոտ Չատիկյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Մարտունիում կայացած գեղանկարչական սիմպոզիումն ավարտվեց ցուցահանդեսով։ Մշակութային իրադարձությանը մասնակցեցին 1 տասնյակից ավելի գեղանկարիչներ, ստեղծելով Մարտունու բնաշխարը ներկայացնող կտավներ։ Մարտունի համայնքին արվեստի շունչ հաղորդած 15 գեղանկարչի աշխատանքներն են ցուցադրվում գեղանկարչական սիմպոզիումի փակման հանդիսավոր արարողությանը։ Մարտունեցիներն իրենց բնաշխարը նորովի են բացահայտում, հայտնի և ստեղծագործական ուղին նոր սկսած գեղանկարիչների կտավների շնորհիվ։ 10 օրում Մադինայի, Վարդենիկի, Մտնաձորի բնապատկերներն ու հուշարձանները կտավներ են դարձել, ստացել նոր գույն ու մեկնաբանություն։ Սիմպոզիումը շատ լավ անցավ, իմ սրտով, ճիշտ ասած, ինչպես որ ես պատկերացնում էի, և անգամ ավելի։ Ստեղծվելու է պատկերասրահ, կաշխատենք այդ ուղությամբ պատկերասրահ ստեղծել և այդ գործերը կզետեղվեն այնտեղ։ 47 գեղանկար է ստեղծվել, որոնք արդեն Մարտունի համայնքի մշակութային արժեքների մի մասն են կազմում։ Արվեստագետները կտավները թողնում են մարտունեցիներին, փոխարենը իրենց հոգում մի մասունք են տանում մարդկանցից ու բնությունից։ Գեղանկարիչներին բնության հրաշալիքներից շատ ավելի ոգեշնչելու ոգևորել են մարդիկ իրենց վերաբերմունքով։ Մեզ հետ տանում ենք մարդունեցիների ջերմ վերաբերմունքը, սիրտը և քաղցր հարազատ սերը։ Շատ ուրախ եմ այս ամենի համար և իմ շնորհակալական խոսքն եմ հաղորդում բոլոր կազմակերպիչներից, վերաբերմունքից, ժողովրդի, երեխեքի ոգևորությունից, մեծերի վերաբերմունքից, որ շատ հոգատար ու սիրով էին մեզ նկատմամբ տրամադրված։
Գեղանկարիչ Արամայիս Խղղաթյանի նախաձեռնությամբ աջակցել են Մարտունու համայնքապետարանն ու պատկերասրահը, նպատակ ունենալով ակտիվացնել մշակութային կյանքը, մարդկանց մոտեցնել արվեստին ու արվեստագետին։ 10 օրվա ընթացքում երբ որ գեղանկարիչները Մարտունու տարբեր բնակավայրերում նկարում էին, արդեն զգացում էր մարդկանց ակտիվությունը, մոտիկանում էին, ծանոթանում էին, փորձում էին շփվել գեղանկարիչների հետ։ Մարտունին իրենց կտավներում հավերժացրած արվեստագետները համայնքապետարանի կողմից պարգևատրվում են գեղանկարչական սիմպոզիումը կայացնելու և համայնքի մշակութային ժառանգությունն իրենց ստեղծած արժեքներով հարստացնելու համար։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամաօր։ Պատմական հուշարձանների պահպանության Գեղարքունիքի մարզային ծառայությունը հերթական ստուգայցն է իրականացրել մարզի պատմամշակութային և հնագիտական հուշարձանների տարածքներում։ Այս անգամ շրջայցն ընդգրկել է Մադինա գյուղի տարածքը։ Գեղարքունիքի մարզի Մադինա գյուղի տարածքում մարդկային կյանքը սկիզբ է առել հազարամյակներ առաջ, շարունակվելով և հասնելով մինչև մեր օրեր։ Այս մասին վկայում են գյուղի վարչական տարածքում գտնվող հուշարձանների պետական ցուցակում ներառված հնագիտական ու պատմամշակութային 11 հուշարձանները։ Դրանց փաստացի վիճակն է ստուգում և ամրագրում պետական հուշարձանների պահպանության մարզային ծառայության պետը։ Եղանք Մադինա ամրոց 1 հուշարձանի տարածքում, եղանք գյուղի 3 խաչքարերով այդ գերեզմանոցի տարածքում, եղանք խաչքարերի տարածքում, որը գտնվում է գյուղի բնակիչ Հակոբ Բեբությանի տնամերձողամասում, այնուհետև եղանք գյուղից 3 կիլոմետր հեռավորության վրա գտնվող 16-17-րդ դարերի ալներ գյուղատեղիում, այնուհետև եղանք Քարիձի ամրոցում մեր թվարկությունից 2-ից առաջի հազարամյակ թվագրվող, եղանք Վիշապաքարի տարածքում, որը թվագրվում է մեր թվարկությունից առաջ 3-ից 2-րդ հազարամյակ։ Ֆիքսեցինք, ամրագրեցինք, որ հուշարձանների վիճակի փոփոխություն չկա։ Մադինայի գրանցված հուշարձանները հիմնականում մարդու ձեռքով են կերտված։ Բացառություն է Մադինա 1 ամրոցի տարածքում գտնվող բնական քարայր կացարանը, որը թվագրվում է մեր թվարկությունից առաջ 2-րդից առաջին հազարամյակով։ Մադինայի հուշարձաններն ավելի շատ են, քան ցուցակներում կան, ասում է հուշարձանների պահպանության մարզային ծառայության պետը, նշելով, որ դրանք հայտնաբերվում են նաև նման շրջայցերի ընթացքում։ Այս ստուգայցի ընթացքում առանձնապես որևէ նոր բան չարձանագրեցինք, բայց մենք գիտենք, որ կան հուշարձաններ, որոնք բնության մեջ կան, բայց այս պահի դրությամբ հուշարձանների պետական ցուցակներում դեռևս ներառված չեն։ Կոնկրետ մեկ խաչքարի մասին ես ձեզ ասացի, որ մենք ժամանակին ներկայացրել ենք, բայց դեռևս այս պահի դրությամբ ներառված չի պետական ցուցակներում, առաջիկայում ըստ երևույթին կներառվի։ Ի տարբերություն համեմատաբար հեռու գտնվող հուշարձանների, բնակավայրում կամ դրան շատ մոտ գտնվող ձեռակերտ և բնական հուշարձաններն ավելի խոցելի են մարդկային ներգործության պատճառով, դրանք առանձնակի խնամքի ու հոգատարության կարիք ունեն։ Անահիտ Կարյան, Աշոտ Չատիկյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամաօր։ Քյավառ հեռուստաընկերության Գեղամաօր լրատվականի այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք։